Սիրելի հայրենակիցներ, անչափ ուրախ եմ, որ խոսք երկնքից հաղորդաշարի միջոցով նորից կարող ենք միասին բացել Արագած գիրքը։ Արագած 18-րդ գլխի 13-րդ համարը ասում է. «Ով խոսքին պատասխանում է նախքան լսելը, դա նրա համար հիմարություն և նախատինք է»։ Արագած գիրքը նաև մեզ քաղաքավարություն է սովորեցնում։ Շատ մարդկանց մեջ մենք տեսնում ենք և միգուցե և նաև մեր մեջ է եղել և ոչ մեկ անգամ, որ մենք պատասխանում ենք մարդուն նախքան նրան միջև վերջ լսելը։ Աստծո խոսքը զգուշացնում է, որ դա սիրուն չի, Աստծո խոսքը ասում է, որ դա նրա համար հիմարություն և նախատինք է։ Եկեք քաղաքավարություն սովորենք և մինչ դեռ պատասխանելը լսենք մինչև վերջ մարդուն, որովհետև անհրաժեշտ է մինչև վերջ լսել, որպեսզի իմանալ մարդու ասացի համատեքստը, որպեսզի ճիշտ պատասխան տալ նրան։ Ով խոսքին պատասխանում է նախքան լսելը, դա նրա համար հիմարություն և նախատինք է։ Եկեք նաև մեր երեխաներին սովորեցնենք, այս կուլտուրան, այս քաղաքավարությունը սկզբից լսիր, լուր լսիր, հետո պատասխանիր և դիմացին է պետք է լուր քեզ լսի։ Փառք Աստծուն, որ նա մեզ, որպես իր զավակներին, որպես իր որդիներին, կրթում է և սովորեցնում է բոլոր հարցերի շուրջը։